նաև աբիժնիկների գործողություն է։ Մենք ասում էինք դասալիք եք, դասալիք եք, հիմա իրենք դասալիք են, իրենց զավակները դասալիք են, եւ որպեսզի այդ դասալիքները կարողանան այսպես պարզ ճակատով նայեն որևէ գեներալի, որևէ սպայի, որևէ զինվորականի, իրենք կնայեն այսօր, որովհետեւ իրենք այլևս դասալիք չեն։ Իրենք զինվորական համազգեստը փորձում են դարձնել աղքատի համազգեստ։ Այսինքն, եթե դու աղքատ ես, դու կհագնես այդ համազգեստը։ Եթե դու փող ունես, դու այդ համազգեստը չես հագնի։ Բայց մենք, դուք եւս ծառայած տղաներ եք, ես շատ լավ գիտեմ ծառայած տղաների հոգեբանությունը, սերը առ մեր երկրի սահմանները, սերը առ մեր հայրենիք։ Այդ տղաները այդ հագուստի մեջ զգում են, շատ բան են զգում։ Երբեք որևէ դասալիք իշխանություն չի կարող գալ եւ նվաստացնել։